Էջ միածնի Սուրբ Գայանե եկեղեցին է, մոտ 1400 տարեկան։ Սա միակ վայրն է, որտեղ կարելի է տեսնել սրբի մասունքները։ Այսօրվանից եկեղեցին զբոսաշրջիկներին կզարմացնի ոչ միայն իր պատմական և մշակութային արժեքով, այլև ժամանակակից հնարավորություններով։ Այս սարքավորումը Հայաստանում միակն է, դրսում էլ հաճախ չի հանդիպում, այն թղթեբացիկների ժամանակակից տարբերակն է, տեղում կարելի է նկարահանել կարճ տեսանյութ հաղորդագրության տեսքով և այն ուղարկել մտերիմների էլեկտրոնային հասցեին։ Շարժվող տեսախցիկը ֆիքսում է ոչ միայն իր տեսածը, այլև լսածը։ Կարող եք ուղարկել անգամ ձայնային հաղորդագրություններ։ Միաժամանակ հաղորդագրության հետ մեկտեղ ձեր ընտրած լեզվով ուղարկվում է տեքստ, որում պարունակվում է այն ամենը, ինչ տեսնում եք ձեր հետևում, այսինքն եկեղեցու մասին պատմությունը։ Մուշեղ եպիսկոպոս Բաբայան նույնպես պատրաստվում է օգտվել տեսակրպակից։ Մեկ կամ երկու անգամ, որովհետև ուրիշների զարմացնելը որևէ առիթ չունեմ, որ ես այստեղ եմ, ես Գայանեում եմ։ Իմ բոլոր բարեկամներն ու հարազատները գիտեն, որ ես ապրում եմ Հայաստանում, գիտեն, որ ես այստեղ ամեն օրը լինում եմ։ Ռալֆ Երիկյանն էլ ավելի շատ կարևորում է այն, որ տեսակրպակը ևս մեկ հնարավորություն է Հայաստան այցելողների համար մեր երկրի մասին ավելին իմանալու։ Երբ մեզ գայցել են զբոսաշրջիկները տարբեր երկրներից, իրենք միշտ ուզում են ավելին իմանան վայրի մասին և միևնույն ադեն ինչու չէ նկարներ վերցնեն և ուղարգեն իրեն ծանոթներին, բարեկամներին։ Նման սարքեր առաջիկայում կտեղադրվեն մշակութային այլ կոթողների հարևանությամբ ևս։ Վիվասելը այս ծրագրի շրջանակում համագործակցում է Մայր Աթորի հետ։ Սպարտակ Գրիշյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։